Ես արդեն պատերազմը սկսեցա, ամուսինիս միշտ կսեի, ինձ մողքից կսեի, որ պետք է մենք հալեվեն դուրս տենենք մեր զավակներուն համար, ոչ մեր անձին համար։ Ինքը հալեվի մեջ ապրողը ինչ հոգեբանություն ունեցավ, որ հիմա պիտի շտկվի, մեկ ամիս հետ շտկվի, կալ տարի շտկված պիտի մեր հալեվ ասանք չի մնար, անկարելի է։ Աս արդեն որ մտածելու մեկը որը սկսել արդեն քաղաքին դուրս չելներ։ How did you finally get out of that mentality of, oh, we can stay, it'll get better? When did you finally decide to leave? Երբ արդեն վերջնական որոշում ընդունեցիք եւ դուրս եկաք։ Մենք որոշում չընդունեցինք, մենք ստիպված եղանք ելնելու։ Դժբախտաբար մենք առաջին հարվածը, որ իմ ընտանիքից եկա, որ հրդեհները արդեն գշարնակ որ հրդեհներուն պատճառով օրմա պապայս վախեն սիրտի տակնավ ունեցավ եւ պապաս մահացավ այդտեղ։ Իմ պապայիս արդեն մահանալ են ետքը 15 օր վերջ ամուսինս եւ գեսուր հայրս արևանքվեցին։ Վերջը արդեն ես որովհետեւ ամուսինս 4 օրինակ աշխատեր, անպայման 5-րդ օրը պիտի կար քաղաք, որպեսզի ներուն տեսնենք, կամ մեզի տեսնենք, կամ աբաղով չէր արդեն պատերազմ էր։ Պիտի կար, որ հետաքրքրվի մեզ մոտ, բայց չեկավ արդեն։ 5-րդ օրը արդեն եղավ, ես սկսեցա ծանոթություններ, սա որ ես սա պիտի երթամ այդտեղը, բզիկ թղթիկին վրան նամակ գրե, եւ սա կոծե ես սա ցևով մգղրկեմ իրան։ Բայց արդեն նամակը վերջը արդեն չհասավ կողը։ Արդեն ես սկացի, որ պաման պատահեր էր։ Իրենց մեն դուր չեկարն է։ Փողոցը որ գիշնայի իմ ծանոթներուս թիմակիցներ են, որ այսպես խեղճուգի նման սկսեցան ընձին այլու, որ ես գիտեի, որ պամը կար։ Պամը գվադահի, որ բայց ինձ մեկ բահին գորուս է։ Գիրագի օրմներ այսպես մեր ծանոթներուն, նասին հոր եղբայրը, ընկերները կային, որ ես վստահի, որ իրենք գիտեին։ Ամեն մեկուն իրենց տունը հերացանեցի, ըսին տունս կհավաքվիկ, հիմա ժամը մեկին բոլորնի թոստ կուզեմ։ Այդպես ալ քաչություն հավաքեցի, տունի մեջ հավաքեցի, նստեցա իրենց հետ, ըսի հիմա բիդոսեք ընձի ինչ եղել են, իդի պատմեք ինչ կա։ Այդքից վերջ արդեն ընձի իսին, որ մինասը և հայրիկը արևանքվեր են, սիոսները արդեն իրենք արևանքեր էին, մեծ պատճառ, որ իրենք հայ քրիստոնյա են, ադսելով իրենց արեր են, որ պատիժն մոտ է։ Այդքից վերջ արդեն դարաբանքը սկսեցավ։ Գիտես, որ ամուսինդ և գեսուր հայրդ, որ շատ բարի մարդ մներ, արևանքվերը անданք կարավարության կով, մարդկանց կով, որ արդեն ուեղնին սրպապեր է, ոչ գրոնք ունին, ոչ մարդկանց նշան է, գիտեմ, որ ամեն օր ձեծ կուդի, ամեն օր գճարչարվի, անհուտի գմնա, անչուր գմնա, պատկերացուրատ կյանքի մեջը ապրիս, վարգյանները, ոչ ատեր ժամերը, ոչ ալ օրերը, և տերս ամենը կաչություն սպիտ հավաքեմ, 3 բզիկներում խոսպիտ հասկացնեմ, իդի պացադրեմ իրենց, որ սուտ բիդի խոսիմ իրենց, որ հայրիկնիտ իմ հետս կխոսի, հայրիկնիտ լավ է, ծևով մա խապելու մեկ տեսակ, որ բզիկներուն ծևով մա այսպես հասկացնել ծև չէ, որը բզիկները վիճի հասկնան, ինչ որ պացադրես վիճի հասկնան, և արդեն պարկյան անգամի ես հերացայն գսպասեի, որ գրնալալ իրենք կհերացան են, կսեմ, որ ասի մենք ասի գուզենք, կամ ադի գուզենք, միշտ արդեն պատրաստ էի, որ հիմա կհերացան են, հիմա վատ պարմը բիդուսեմ, վատ լուրմը բիդի տան, ես վիճի չղայնանամ, վիճի իրենց վատ խոսակցություն խոսիմ, շատ հանտարցևով բիդ պատասխանում իրենց, լավ բիդի խոսիմ, բիդի կիտնամ, որ տրամ բիդուզեն, ես բիդի դամ իրենց, բիդս ծևով մը պացադրեմ, իմ կաչությունս իտ հավաքեմ, միշտ արդեն բանի մեջ եմ, որ հերացայն կսպասեմ, սուրբ գիրքը կովսեր, հերացայնը կովսեր, իմ ձերկերախոս կովսեր, գրնալալ ասամ, բադասխամը վիդիկա, բան վիդիկա, մեկ ամիս վերջ արդեն, առաջին հերացայնը եկավ, որ պաստապան էր, կիշերը ժամը 10 պես պամաներ հերացանեց, ամենեն առաջ որ հերացանեց, ընձ եսխա, որ ինչ որ հերացանի թիվ կել է վերավա, պիդի սրպես, պիդի չնչես։ Այդ պաստապանը արդեն իրենց հետ
արևանքված էր, մեկ ամիս Մինասին հետը մնացած էր։ Առաջին անգամը սա որ պատմեց արդեն Մինասին հետ մնացած էր, արդեն ես չհավատացի, եսի որ աս մարդը ստախոս է, չեղերոս հետը բամդելա, արդեն ամեն մարդ գիտեմ, որ ամուսին սպաղցված է, ես ինչ ով է, ինչ է, դուս պիտը սպաղվի։ Բայց որ վերջը առաջին անգամը սա որ տուն 3 մոմ ունիս, արդեն Մինասը մեր բզիկներուն համար մոմ գսեր, որ մեր կյանքին գլուսավոր է, որ այդպես սավն է արդեն ես գիծա, որ Մինասին գողմեն է։ Ես իրեն հարցուսին է արդեն, որ ինչ է իրեն ծուսացնին, թրամ է, ծևով մը ես առաջնորդ տարանեն, կամ ընգերներով, կամ դունս կձախեմ, ծևով մը բարդ կարդեմ, արդեն սա որ չէ, սա իրեն կսավ ոչ թրամ գուզեն, իրենք կսավ զենք ունին, թրամ ունին, ամեն ինչ ունին սավ։ Իրենք պետքություն չունին ոչ մի բանը, ամուսինը դսավ կեսուր հայրը փանդարկված են, իրենց պատիժնին սավ պիտարնեն, երբ որ սավ պատիժնին սավ արնեն, արդեն սավ իրենց կարծակեն։ Լավս ինչ է պատիժնին գրնամ հասկնալ, չէ, սավ ես արդեն հերացայնս պիտ կոցեմ, որով գրնալ հերացայնս հերապնդված կլա, կոցեց։ 3 ամիս հետքը հունվար 8 էր, արդեն մեկ հերացանեց, այդ միջոցին արդեն մենք շատ մարդիկ խրգեցինք, որ ծևոմը հետաքրքրվին, որ մեկ մասն է եկոն է, որ մեկ դեղն են իրենք պանդարգված են, բայց ոչ մեկը լուր չի գրծանք արդեն։ Ադանք կոց արդեն կարավարություն էին, չի գրծանք, ոչ մեկ պամը, ոչ մեկ լուրմը չի գրծանք, ոչ մեկ պամը։ Հունվար 8-ին էր արդեն հերացայն եղավ, մարդ մներ, սա որ արապերեն շահեդ այն դարապահում յուրզախում, իրենք որ այդպես ասեն արդեն Չրջանեն արդեն ես պզդիկները միշտ որ տբրոցեն գուկային, մամա հայրիկիս հետը խոսեցար, այդ չրջանեն գսեի, հա, խոսեցա, հայրիկն ու հետը խոսեցա, այդ ժամանակ արդեն պզդիկները դում էին, ես ադի լսեցի արդեն արտահայտություն դամ, հավադամ, եղածը ինչ է, ականչս սխալպան լսեց, պզդիկներս աչկերուս մեջ գնային ինչ կլա, որ իմ հետս ես ինչ խոսեցա, այդպես էլ արդեն վատ լուրը արի։ Արդեն ես ծևով իմ մամայիս հերացանեցի, ես որ եգուր պզդիկներուն արա, ես արդեն պետք է լուծումը գտնամ։ Պաստականը գեիշեք, որ ադադեն հնձի սա որ թիվը սրպ է։ Ես արդեն ադոր թիվը անկարելի էր սրպեի, որովհետև միակ անցմներ, միակ թիվ մներ, որ ամուսինս կհասցներ։ Այդ մարդուն հերացանեցի, անշուշ պզդիկները դունն երտալեն երկը, դունը մեկը չմնաց, մեկուն ճուզեցի, հերացանեցի այդ մարդուն, ասի որ տուն առաջին անգամ ասիր, որ ես Մինասին հետը մնացի 1 ամիս և Մինասն ընձի եղբայրն դարձա և գուզես որ Մինասին լավությունը։ Ընձի այսպես հերացայն եկավ, ինձ սևիտակ կրնաս պուն ճշտել, դրամ գուզես պատրաստ եմ դրամ տալու, միան ընձի ճշտե, շիտակ է ասի կամ ոչ, որովհետև գիտեի արդեն 4 ամուսա մեջը իմ ամուսինս նույն դեսկով չէ, շատ բողված էր, չարչարանքը, անոտությունը, անչուրությունը, մտահոգությունը, վեժնալ լսեցինք հայրիկս, գեսուր հայրս դիդակնավունեց էր, արդեն մարդը գես մարմինը պամն եղեր էր, արդեն գիտեի, որ արդեն լման նույն բատկերը չէ, հայի մեկին ալ չենք կրնար ուղարգել, հայի մեկը որ հրգեինք արդեն, մույսին ալ արդեն կարևանք էին, մարդը արդեն կեսավ, ես կեսի պատասխան գուտամ, իմ հերացանեսը սպասել, արդեն նույն օրը չհերացանեց մարդը, 4 արդուն շամ 8 էր հերացանեց, որ տեղը տաջիկներու մեջ եկան, որ անունս չեն ասեր, մեզ դղայիս անունը կսեն, ասինչ մամային, օրինակ ըմուանես կսեն, ասեն, որ ըմուանես
ամուսինդ իրավասանք մահացած է, կեսօր հայրը տալ մահացած է, իրենք են, բայց ես հիմա ձևով մա պիտի, գիտես, դեղմը հասավ այլևս որ գիտեմ իրենք են, ես 4 ամիս արդեն պատրաստված եմ ասկեշ լուրը, ձևով մա պատրաստված եմ լավ բիրելար, ձևով մա այսպես, գիտես, 4 ամիս արդեն ոչ քուն ունեինք, ոչ ուտելիք ունեինք, Չուրը գխմեիր օրնակ գիտես որ ամուսինը ծարավ է, ասի չես կնար, գոգորդ է չեր իշնար, մենք կերավոր ճաշ չենք կներ, գիտենք որոք անոթի է, շատ քեզ ժամանակ էր, քաջություն սավոքեցի, ես իմ ասի ոստիկներս համար, պետք է ես լուծում կտնամ, մի որոշում ասկուտի սպիտված արդեն հալվեն